Առողջ լինելու համար առողջ ծնվելը հարկավոր։ Առողջ ծնվելու համար ծննդամթերքների առանձնահատկություններին ճանոթանալ է հարկավոր։ Ճանոթանալու համար ժամանակ տրամադրել է հարկավոր։ Ամեն օր տեղեկություններ ստանալու համար ներկայում գրանցվել է հարկավոր։ Եվ զանգի կոճակը սեղմիր, որ տեղեկություններ ստանաս նորանոր։ Եթե թեման քեզ դուր կգա, լայքեր դու դիր ամեն օր։ Եթե հարցեր ունենաս, մեզ անպայման գրիր։ Իսկ այժմ այսօրվա թեման լսիր։ Ուրեմն այսօր կխոսենք սոխի օգտակարության մասին։ Երբևէ լսել եք, որ սոխն օգնում է 7 ցավերի դեպքում։ Անհավատալի է, բայց հենց սոխն է օգնում վերականգնել վահանակեղծի նորմալ ֆունկցիան։ Ձեզ ենք ներկայացնում ամենապարզ մեթոդներից մեկը։ Վաղուց հայտնի է, որ սոխը մաքրում է մաշկը, սպանում է բակտերիաներն ու մաքրում է այրունը իր մեջ առկա ֆոսֆորային թթուների շնորհիվ։ Դրա համար ձեզ անհրաժեշտ է կարմիր սոխ։ Քնելուց առաջ սոխը կիսեք երկու մասի։ Զգուշորեն շրջանաձև շարժումներով մերսեք պարանոցի վահանակեղծի հատվածը սոխով։ Սոխի հյութը մի մաքրեք, հենց այդպես քնեք։ Գիշերվա ընթացքում սոխը կազդի վահանակեղծի վրա։ Կարող եք քնելուց առաջ նաև սոխը դնել կուլպայի մեջ։ Այս մեթոդը մաքրում է այրունը, սպանում է բակտերիաները, մաքրում է օդը։ Սիրելի հայրենակիցներ, կխնդրեմ, որպիսի դուք այս փորձերը կատարելուց հետո, եթե զգաք, որ այս մեթոդը ձեզ կօգնի, կխնդրենք, որպիսի կոմենտարիաների մեջ գրեք այն։ Շնորհակալություն, ցտեսություն, կամ կիսվեք ձեզ ծանոթ ավելի ճիշտ եւ օգտակար փորձերով։